վերաբերում եմ նաև ակտիվ ուզելում, խնդրելուն, ապա ես դատարանից պահանջում եմ արդարացնել։ Հայգին դատարան, հիմնականում ես էրպես հասկացել ուժողի իրավահաջորդիք առայրդիքը ուպած էր իմ պաշտպանյանին և կոնքրետին գործողություններին, նա պաշտպանի հենց խնդին է ու որդել իր պաշտպանյանին և ծանկանում դատարանին ևս մեկ անգամ ուժողի իրավահաջորդին իր հենց ճառով շեշտադրեց այդ ու նշեց արդյոք կարևոր օրգան չէ ստային զարկերակը, իմ պաշտպանյանը հրաձիկ չէ և չունի այդ հմտությունը և հենց հատուկ չի նշանակեն ստային զարկերակ, դա արդեն իսկ փաստում է, որ վերջինս ուժողն սպանելու դիտավորություն և մտադրություն չունի, իսկ պաշտպանական կողմի ներկայացրած բոլոր փաստարկները, դրանք հիմնավորումներ են, որոնք բազմաթիվ նախկին դատական ակտերում նշվել են, որ ոչ թե հորինվածքներ։ Լավ, այլ անձին հողի ցանկանում ռեպլիկով հանդես գալ, ուրեմն ասենք նաև վերջին խոսքին ամբաստայալներին Ռաֆայել Արյան, ձեզ տեղը վերջին խոսքի դատականներ, ընդհանուր։ Հարգելի դատարան, ուզեմ բոլորին ասեմ, որ ես այդ դեպքի հետ ընդհանրապես ոչ առնչություն եմ ունեցել, ոչ կապ եմ ունեցել, ու նաև այսքան ժամանակ քանի տարի եմ արդեն անցել, մի հատ փաստ չեմ տեսել, որ կարա մեկը ինձ ասի, որ դու սենց կամ այդ փաստով ապացուցեն իմը դեի մեղքը, բացի հետ մի հատ ոմը դեպքի ենթադրություն, թե ինքը լսել է, թե մենք ինչ ենք արա, եթե չի կարա հիմք հանդիսանա, որ մարդու կյանքը ճակատագիրը որոշել ենք, կամ Արգելի դատավոր, ուզում ասեմ ինչ էմոցիա եղել է դատերի ընթացքում, դատարանի անդեղ ոչիման չի եղել, սա եղել է դատախազության անդեղ, սա շինձ ու կինոյի։ Իմ պաշտպանը ճառով ասեց, ուղղակի մոռացավ շեշտի, դեպքերը հունվարի 11-ին, հունվարի 29-ին ինձի բռնել են, Մաշտոցնա բռնել, հետո տվել է Արաբկիր, տվել է կեպեզե, ընդունել եմ բերդ, ոչ մի թե չի արձանագրել, որ իմ վրա կարակած ինչ-որ բան կա։ Դաժե տարել են, նկարել են, քանի չեմ անում, ես չէի պատկերացնում, որ արևմտյան ընդհանուր միջին 10 տարի Ղարաբաղի մեջ է եղած, ուրիշ բան չունեմ ասելու, մնացածն է ձեր առաջացության։ Դա ամբաստանյան Կարեն Վարդանյան, տեսնում եմ վերջին խոսքի լարում։ Արգելի դատարան, մի բան ուզում ասեմ, որ ես ուզենայի դե բանցու սպանեի, հաստատ դերում սպանեի, որ դերի ուղությամբ չի կարակի։ Դե ես ոչ մեկի չէ ուզես է սպանեի։ Իգան Հովանիսյան այլ իրավունքից հրաժարվելա, նաև վերջին խոսքով հանդես գալու, դատարանը հեռանում է խորհրդակցական սենյակ վերջնական դատական ապահովությունը, այն դրա